Դեր շնորհակալություն, հաջողություն։ Սկներես, ես ուղակի լսեցի ձեր խոսակցությունը, դե դուք բարձր էիք խոսում, ու… Ես չեմ ուզում ձեզ խանգարել։ Լիտ, վերջ դուր, դու մեզ չես խանգարում։ Ախր ես լսեցի… Լիտ, այդ վտանգը ամեն ուրա, համել Ալբերտը ինքը պետք լուծի այդ հարցը, թե չէ ես արդեն չգիտեմ ինչ կլինի։ Բոլոր դեպքերում ես ինձ վատ եմ զգում։ Դուք հազիվ պետք է միասին լինեք ու ես իմ ընտանիքով։ Լիտ, էլ չեմ ուզում դրա մասին խոսել։ Խստված իմ, երբ համիտ ուր բացվելու։ Ինչ է եղել, ինչ ես կեզ սենց պահում, ինչ է կատարվում։ Իսկ ոնց եմ պահում։ Մի մոտ նենց տպավորությունը, որ նեղացեց ես ինձանից։ Իսկ հոգ արձիքով նեղանալու իրավունք չունեի։ Միլեն։ Հեղան։ Ես շատ լավ եմ հիշում, թե դու բոքսում ինձ ինչ ասացիր։ Այդ պահին ես այնքան սեր ու ջերմություն էի զգում, բայց ամեն ինչ շատ ավարտվեց, փոխվեց, դու անհետացար ու չզանգեցիր էլ։ Միլ ջան… Չէ, Լևոն, ես չեմ ասում, որ դու ինչ-որ բացատրություն ինձ տաս, դրա կարիքը չկա, չես զանգել, տենց ես ճիշտ գտել։ Ուղղակի ես չեմ հասկանում քեզ։ Միլ ախր, անկեղծ ասած ես էլ ինձ չեմ հասկանում։ Պարզը, այդ դեպքում ես կփորձեմ քեզ հասկանալ։ Եթե դու չես կարողամ քեզ հասկանալ, ես կհասկանամ, ուղղակի քեզ այնց հեռու կմնամ։ Միլ, ինչ ես խոսում։ Հա, տենց լավ կլինի համ իմ համար, համ քո։ Միլ ջան, բայց ախր ամեն ինչ դու սխալ ես հասկացել։ Չէ, Լևոն, ես ամեն ինչ շատ ճիշտ եմ հասկացել, ու ամեն ինչ շատ լավ է, անկեղծ։ Հելո, ուզում եմ, որ մանգուստը իմ համար կռվի։ Ինչ? Ես ուզում եմ, որ մանգուստը իմ համար կռվի ու ռինգում մեռնի։ Այդ չնող բանա, ամոն թուլ չի տա։ Դու ինձ լավ չհասկացել, ուզում եմ մանգուստը կռվի, ռինգում Աբոյի աչքերի դեմ դրան սատկացնի։ Լավ բաներ ես ուզում մտածել։